Ես Տաթևիկ Խաչատրյանն եմ։ Արցախի բռնի տեղահանությունից հետո ընտանիքիս հետ հաստատվել եմ իմ մայր Հայաստանում եւ այստեղ հավաքված հազարների պես երազում եմ վերադառնալ իմ փոքր հայրենիք՝ Արցախ։ Սակայն այսօր մեզնից փորձում են խլել այդ իրավունքը։ Մեզ հարկադիր գաղթականի, կրկնակի գաղթականի կարգավիճակ տալով։ Մեզ փորձում են համոզել, որ սա ստամոքսակռիվ է։ Մարդկանց մեջ տարբեր տեսակի թեզեր են լցնում, այնինչ սա ստամոքսակռիվ չէ։ Եթե 40 պլյուս 10 դադարում է, մարդիկ հայտնվում են դրսերում, ի՞նչ պետք է անեն, հարցնում եմ։ Ստիպված են լինելու մեծ մասը արտագաղթել։ Իսկ ինչպես կարելի է պայմանական Ռոստովից կամ, չգիտեմ, Պորտուգալիայից պայքարել վերադարձի իրավունքի համար։ Վերադարձի իրավունքը հնարավոր է կայացնել միմիայն մեր մայր հայրենիքում։ Այսօրվա, երեկվա ուսուցիչը արցախցի այսօր ծանր ֆիզիկական աշխատանք է կատարում։ Հարցնում եմ ձեզ, ինչու՞։ Երեկվա ազատամարտիկը 1000 պատերազմ անցած այսօր տաքսի է վարում։ Ինչու՞։ Ինչ է, մենք պաշտպանունակությունը լավացնելու կարիք չունենք։ Ինչու այս մարդիկ մինչև հիմա դրսերում են։ Իբր գոյություն ունի զբաղվածության ծրագիր։ Որտե՞ղ է դրա արդյունքը։ Ապա ինչու են մարդիկ շարունակում աշխատանք փնտրել եւ գտնում միայն միջինից ցածր աշխատավարձով աշխատանք։ Երբ որ ասում եք, որ դադարեցնում եք 40 պլյուս 10-ը, դուք ընդհանրապես մտածում եք մեր 55 եւ բարձր տարիքի ծնողների մասին, ովքեր աշխատաշուկայում մրցունակ չեն։ Ինչ պետք է անեն այս մարդիկ։ Կա արդյոք այս հարցերի պատասխանը։ Երբ որ ազգային ժողովի ամբիոնից հայտարարում եք, որ կրճատում եք, որ գնան եւ աշխատեն, արդյոք կարծում եք, որ հնարավոր է ընդամենը 50 հազար ստանալով վճարել եւ բնակվարձ եւ ապահովել ընտանիքի նորմալ կենսապայմանները։ Եթե այդպես է, առաջարկում եմ տեղերով փոխվենք։ Եկեք մենք գանք ձեր ապարտամենտներում ձեր աշխատավարձերով ապրենք, դուք ստացեք 40 պլյուս 10 եւ տեսնենք, թե ինչպես եք արժանապատիվ գոյատևում։ Եղեք օրինակ։ Ասում են, արցախցին չի ուզում աշխատել։ Արցախցի մայրը տանում է իր երեխայի մանկապարտեզ, չեն ընդունում։ Ասում են, առաջնահերթություն ունեք, եւ երբ որ մայրը նշում է, որ Արցախից բռնի տեղահանված է, ասում են, դա առաջնահերթություն չէ։ Հեշտ է, չէ՞, մի կողմից ասել արցախցին չի ուզում ինտեգրվել, մյուս կողմից ամեն ինչ անել, որպեսզի չկարողանա ինտեգրվել։ Ինչպես աշխատի մայրը, երբ դուք նրան դա թույլ չեք տալիս, երբ ձեզ համար բռնի տեղահանությունը առաջնահերթություն չէ։ Ի՞նչն է ձեզ համար առաջնահերթություն, հարցնում եմ։ Եթե դա չի առաջնահերթությունը, ո՞րն է առաջնահերթությունը։ Մարդկանց հարկադիր ստիպել, որ արտագաղթեն, մարդկանց ստիպել, որ թողնեն իրենց մայր հայրենիքը, գնան եւ ուծացվեն։ Մենք ուզում ենք ապրել մեր մեծ հայրենիքում։ Մեզ ոչ մեկը իրավունք չունի զրկել դրանից։ Առանց այն էլ 40 պլյուս 10-ի պայմաններում շատ մարդիկ ստիպված էին հեռանալ։ Հիմա առավել եւս դա ակտուալ է։ Չենք թողնելու, որպեսզի դուք ձեր կեղտոտ ձևերով մարդկանց փորձեք խաբել, որ արցախցին չի աշխատում։ Արցախցին աշխատում է, պարզապես ձեզ նման մեծ աշխատավարձեր չի ստանում։ Շատ հաճախ ստիպված է մի քանի տեղ աշխատել, որպեսզի կարողանա տարական ընտանիքի կարիքները հոգա։ Դուք տեսել եք պատերազմից տուժած ընտանիքներին, դուք տեսել եք պայթյունից տուժած ընտանիքներին։ Հարց եմ տալիս, տեսել եք ինչ վիճակում են գտնվում այդ մարդիկ։ Դուք մինչև հիմա անգամ կարգավիճակ չեք տվել պայթյունի զոհ դարձածներին։ Ձեր կարծիքով դա Շտապ օգնություն կխնդրեինք մոտենալ բեմին, ներեցեք Տաթևիկ։ Շտապ օգնության աշխատակիցներին խնդրում ենք մոտենալ բեմից աջ հատված։ Հովհաննես Թումանյանի արձանի մոտ խնդրում ենք շտապ օգնության աշխատակիցներ մոտենանք Թումանյանի արձանի մոտ։ Ներեցեք Տաթևիկ։ Սոցիալ հայտարարում է, որ կան իբր միլիոններ վաստակող արցախցիներ։ Իսկ ես հարցնում եմ, քանիսն են նրանք՝ 10-ը, 30, 50, ապա ինչու չեք նրանցը կրճատում։ Ինչու եք կրճատում հազար-հազարներին, ովքեր մինչև հիմա ունեն խնդիրներ եւ մինչև հիմա չեն կարողացել դրանք լուծել։ Դուք լուծել եք բնակարանային հարցը, հարցնում եմ։ Դուք լուծել եք մարդկանց զբաղվածության հարցը։ Ձեր ֆեյք ծրագրերը կարիքահեն չեն։ Արցախյան ՀԿ-ները եւ ոչ միայն, արցախցիների իրավունքների հարցով զբաղվող բազմաթիվ անհատներ եւ կազմակերպություններ առաջարկություններ են ներկայացնում կառավարություն։ Որտե՞ղ է մնում դրանք։ Հայտարարում են, որ նախ եւ առաջ բռնի տեղահանվածների հետ են քննարկում հարցերը։ Հետո տեսնում ենք համացանցում հայտնված նկարներ, որտեղ չգիտես ինչու ոչ մի արցախցու չենք ճանաչում։ Ո՞րն է պատճառը։ Գնում եք ինչ-որ պատահական մարդկանց հավաքում, բերում եւ ներկայացնում, որ բռնի տեղահանվածների հետ հարցեր եք քննարկում։ Ես չեմ հավատում, որ որևէ արցախցի ներկայացել է եւ ասել է, որ շատ լավ միտք է, դադարեցրեք 40+10, թող ընկնենք փողոցները եւ մնանք դրսերում։ Սա շատ լուրջ հարց է։ Սա շատ կարևոր հարց է։ Եթե այստեղ հավաքվել ենք, ուրեմն պետք է ամեն ինչ անենք, որ այդ հարցը լուծվի։ Հերիք է, սա ստամոքսակռիվ չէ, մի մոլորեցրեք մարդկանց։ 40+10-ը այլընտրանք չունի։ Մեր Տաթևը հիմա խոսքը կշարունակի, բայց շտապ օգնության աշխատակիցներ, խնդրում ենք մոտենալ Թումանյանի արձանի մոտ, բեմից աջ հատված։ Շատ լավ։ Ահա արդեն այնտեղ են, շնորհակալություն։ Կներես։ Բոլոր այն մարդկանց, ովքեր ձեզ կասեն, որ ստամոքսակռիվ է, ասեք նրանց, որ հաճելի չէ ամեն ամիս սպասել 50,000 դրամ աջակցության։ Ասեք նրանց, որ արցախցին սովոր չէ նման աջակցության։ Ասեք նրան, որ արցախցին տուն ու տեղ է սարքել Արցախում, աշխատել է, արել է ամեն ինչ իր երեխայի արժանապատիվ ապագայի համար, սակայն հայտնվել է այսպիսի իրավիճակում։ Եվ ուզում եմ ամենակարևորը անդրադառնալ պրոպագանդային ատելության առ արցախցիներ։ Թեկուզ պարոն Ստեփանյանն այդ մասին խոսեց, բայց կարծում եմ, որ կարևոր է եւս մեկ անգամ շեշտել, որ բոլոր այն թեզերը, երբ որ դուք լսում եք, երբ ձեզ ասում են, որ դուք փախել եք, երբ որ ձեզ ասում են, որ չեք պայքարել, մի կռվեք այդ մարդկանց հետ, իրենք մեղավոր չեն, իրենք զոհեր են։ Այդ մարդկանց սրսկել են, որ իրենք արել են 30 տարի, որ դուք ուտեք։ Իրենց չեն ասում, թե դուք ինչ զրկանքներ եք կրել։ Իրենց չեն ասում, թե ձեր ընտանիքում քանի զոհ կա։ Արցախցին արժանապատիվ է, սա ստամոքսակռիվ չէ, եւ 40+10-ը այլընտրանք չունի։